zusammen. Vor mir wusste ich nicht entscheiden, aber ich wollte mich nicht zusammen mit dem Kutte. Ist Kima? Ես առաջ արկում եմ միասին կատարեն դիդաշտարին միկ շաշում եմ, հետո դարմեն դիդաշտարին եմ եմ նվագին թմուսների վրա, սանկանում եմ, այո, ովերը պատրաստ է, այո, մեծ հեսքերը պատրաստ պահեցին, սկսում եմ, լսում եք նախանվագը, Հիմա գեղեցիկ շարքով մենք նստենք սուղուկների առջև, որ միսի կբարի։